Կատարը, որ հետադայում ծանկը, այդ բարոսների տեսակիցի և այն անարդարությունը, որ շահներին որ երել է, այդի պատճառներով, մեկերսուս խավել են բավական բարոսներ, ընտապես է տեսում կարման, այդ անարդարությունը, մնացած ինչպես ասում են արդեն ուղղ աշխատելու խնդիրը և նաև աշխատելով եկերես հարկիտականների կորոսկի կորոշումները, որ դրանք պետք է շահում է կարպատում ներդունը եկերացի չեր ուզում ումանցանցի կարպատանցի այս կարոն է աղան, բարա ասին, որ միզեր մեզ այդ կարոցներ տրվեր, մեզ այդ կարոցներ տրվեր, ընդի տարում մասը չի խնդեր, վերադարձներում մասին և պատմական ապրորություն է հայարակիրական կերսում տարձան այն իմաստով, որ միջերման մենք կատանապես ենք նրան, որ անտած ինչոտ նոր ոգետներ էին ընկերպում սեր պատանաշում անսանքի մեջ, այս անգամ հատարակ պարակյակով էին ենկեր, պարավացան վերատորմալությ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  այդ իստիտութները գիտարում ես ասոտական իսկապես պետական կարավարման կարիքները և նաև ես որպես ազգայջորի պաշպանության է դու գործերի և ասկերնականցեր հասնքորի նախագար, պատկապես ողջում եմ այն ոբեկտների նույնիսկ ինքոնս հաղ պարձրացվեց, ես այնպես պարձրան ինքոնշում է, որ որոր այն որձարանները, անպատրություններ, որոն ժամանակի սեպականաշնորվել են, իչպես ասում են, ջերի գնով, և սոցիալական մասը այդ պայմանակրի բարեկան այսկան աշատատեղ ավելասնում պայմանք։ Եթե դա չի կապարվել, չի իրականացվել, ես ասնում, որ պետությունը պետք է այստեղ վիճարկի սեպականաշնորհման խնդիրը և չեղյալ համարել պայմանքները։ Եարկե, միշարդ ինչու պետք է ենտադրենք Սեբաստիա, Հյուրանոցը վաճառվի 25-որ տարով, ինչու պիտի այս կամայն Հանգստյանտունը վաճառվի 6 միլիոն դրամով, առանց արջունի, և շատ ու շատ այդպիսի տարածքների, որ մեկներ, ժամանակն որպեսի խոսկը չի ուրատատավության իմասը խոսկը դենը, իսկ ապես պետության կողմից վերասկողություն ուժեղացնել է մասին նշված պրոցենտացնել ընտատանք։ Եարկե բաղական երկրատներես նաև ռահի կրզարկումը, մենք մեր ազգային խանդիներ մարդես։ Չի համապատասխանում և ես էլ իկոնդությունն եմ ասել, որ շատ ու շատ անելիտ մեր դանասնանքրում, խոսքը ծենձորայի մասին չի, խոսքը նրա մասին է, որպես
seyahat oynadı benim bu haydar. Ama o sene bana bu tehlikeli nasıyla çek matası bu ben gidersin ben merhaba olayım ben mez. Dersat ve sünnet merhaba olayım. Selman'ın Kumar oynadı var ki. Kumar oynadı var ki. O için çene anı olup siyeri dağsat ve dersat ve sünnet sahip kalıyor. Yedi asıl. Kuzen ayın özel kapsi kaydı. Ումից արվող միջև նախատես պասիրոտանի պայտմենք միլիարդ միլիարդեն հավիտ ասել։ Ձեր կարովարությունը հայտարվում է ոչ կարի հայկանում նոր եսպես նշեց վարճարարության եսկերի պարճարի դրանքում պետք է դա գրանցում։ Все пасапаяна на этот шва салат, слушай, это парлюмейк миллиардов, процент назад, не знаю, что с вами назад, а год за это. И ничего с ним рассказать, потому что все оказывается. Мэнк и Аркей Ков, мэнк, учение из Гидалы и Асмана, я там же мэнк фактировал ресурс на шаг, да? Мы с гетэ, специалы из Волкаин, да, и коронавирусные, с которым парлюмейк миллиардов, короле, а вы ганал, байт, очень дырку, мичин я бизнес, покер бизнес и хаш. Մենք կտրականապես դեմ ենք, որ միջին և փոքր բիզնեսի հաշվի ջրի եկամունքները ավելացնենք։ Մենք փորձում ենք, որպեսզի մեծ բիզնեսի, այսինքն խոշոր հարկածների հաշվի դա տեղ ունենա և ստվերը, որտեղ գտնում ենք, որ ստվերը հիմնական խոշոր բիզնեսում է, ստվերի օրինական դաշտ բերելու միջոցով դա պետք է տեղ ունենա։ Սա է մեր։ Ոչ մի դեպքում նորից է կրկնում փոքր և միջին բիզնեսի հաշվի դա չպիտի լինի և եթե դա այդպես եղավ, մենք դեր կնենք։ Այն հատ դեր նաև և թաղում է դարձանակրում, իհարկե դուք երևի նախանցած հարցը պատասխանի ժամանակ երևի լսել եք իմ հարցը սոցիալական աշխատանքի հարցերի նախարարին, ազատամարտիկների զոհվածների, հաշմանդամների և ազատամարտիկների վրա շատ մեկ բացած մանկանքին, իհարկե որոշ ես իմ ասով եմ ասում էլի, պաշտպանության մասը, որոշ շատ առաջարարություն կա։ Իմոտ 30-35% զորվածներին, բանիկներին, հաշմանդամ ազատամարտիկներին, որշատներին ունեն բացքեր ավելան։ Սա ողջուններ է, սակայն ինգազքով քիչ է դրեց։ Քիչ է, որ մեզ պետությունը պետք է առաջին հերթին այս մարդկանց կարողացում դարձնի և կարծում եմ, որ ժամանակը որպեսզի մենք աննախադեպ բարձրացնենք, աննախադեպ։ Եվ նաև ոչ միայն զորվածների մասին, այլ նաև ընդհանրապես Արցախի ազատամարտի մասնակից վետերաններին։ Առաջին անգամ պետությունը քննարկում է նրանց նաև որոշակի նպաստել նշանակելու խնդիր է կամ որոշակի արտոնություն է դառնալու։ Եվ այս հարցը անընդհատ մենք քննարկում ենք սոցիալ-նախարարի և գլխավոր միջոցի քննարկման ժամանակ։ Բայց մենք դժգոհ ենք, որ արդեն ոյերորդ տարին է, եթե չեմ սխալ, չորրորդ տարին է, որ քաղց առևտրի աշխատավարձը չի բարձրանում այսօր։ Սա լուրջն է, որտեղ գները բարձրանում են տարես տարի, իսկ քաղց առևտրի աշխատավարձը չի բարձրանում։ Խոշակները շատ քիչ են բարձրանում, աննշան են բարձրանում, և սա չի կարող փոխհատուցել այն գնաճը, որ տեղերը ունեցել Հայաստանում։ Սա է որոշում, ինչպես գիտեք, կենսապահման նվազագույն զամբյուղի օրինակից է դաշնակցությունը պահում է օրակարգում և պահելու է այնքան ժամանակ, մինչև որ Հայաստանում կենսաթոշակները չդառնան նվազագույն աշխատավարձության։ Նվազագույն աշխատավարձը նույնպես չի համապատասխանում կենսապահման նվազագույն զամբյուղի իրական մատանին։ Դուք գիտեք, որ մենք նախկին նախագծով հաստատում ենք արել, որ այն պետք է լինի ոչ պակաս, քան 61,000 դրամ։ Ոչ թե 32,000, այլ 61,000 դրամ է մեր գնահատականով այսօր գազի նվազագույն զամբյուղի պաշարիչպես ասել։ Իսկ այն ինչ որ անհրաժեշտ է մարդու գոյատևման նվազագույն գոյատևման համար։ Եվ սա էլի ոչ պակաս, այսպես պիտի ոչ պակաս լինի թոշակները, կենսաթոշակները։ Եվ կարծում եմ, որ եթե խոսում ենք մուտքերի մասին, առաջին հերթին այս մուտքերը պետք է ուղղեն ոչ թե այս կամ այն միջոցառումների, դրանք իհարկե նույնպես անհրաժեշտ է, շինարարություններ և այլն։ Բայց առաջին հերթին պետք է ուղղեն կենսաթոշակների բարձրացմանը, նվազագույն աշխատավարձի բարձրացմանը և քաղաքացիական աշխատավարձի բարձրացմանը։ Ինձ նաև
въпрос, аз бата, аз на жури няма да и нужна правотина на господа Андрея, защото трябва да се сладим. Марсо Рея. Մեր առաջարկություններով
զինվորական դատախազին, զինվորական ոստիկանության պետին, գլխավոր դատախազին, պաշտպանության նախարարության քնչականի պետին և ին դերվակով է Հայաստան Հանրապետության առողջապահության նախարարի նոր դաստակերպչական գործադրություն անցկացրել դերակատարությունը։ Ուրեմն մենք վերահսկման տարբեր պայմանները, յուրաքանչյուր դեպքի կապակցությամբ մեր առաջարկություններն են գրել և անպայման հետամուտեցնելու, որպեսզի այս հարցերը մեր հիմա այն ձերջին չի, բայց եթե ուզում եք, մենք ձեզ կարող եք դրամադրել։ Որ ծնողները, որ հարազատները, որ եկել են, իրենց ասածների հիման վրա մենք եզրակացություններ ենք ասել, հնարավորն է ասել։ Մարդը օրինակ դեպք կա, որ ասում են, չունեն 15 տարի տվել, այլ ոչ թե ժամանակ։